ազգային ժողովի արգարժան փոխոստակ առանց ծխելու չի լինի ինձ լսել շատ լավ ես ուրեմն դաշնակցության այս պարագայում պարոն Մինասյանի մոտ հստակ ձևավորված բան կա սովորություն կա ելույթ ունենալուց հետո հեռանալ Եվ չլսել ուրեմն այդ թվում իր ելույթին արձագանքները, ես կարծում եմ, որ 135-ամյա հարգելի գործընկերներ, բարձր խոսացեք, մենք էլ լսենք ձեզ։ Չէ, միջև նախագահությունը չլինի, ես չեմ կարող ելույթ ունենալ, պարոն Մինասյան, մի խանգարեք։ Եվ ես կարծում եմ 135-ամյա կուսակցության ներկայացուցիչի կողմից պրոֆեսիոնալ չի ամեն անգամ խոսել եւ թողել ու գնալ։ Գնալ ծխելու, հիմա չգիտեմ ձեր մտքերն են ձեզ ծխել ստիպում, թե հաջորդ ելույթներն են ծխել։ Ձեր մտքերը շատերին են ծխել ստիպում, անկեղծ ասած։ Այսինքն ձեր մտքերը վտանգավոր են մարդկանց առողջության համար։ Կալեսի բաների ծխախոտի վրա կարելի է այն ահասարսուր պատկերների փոխարեն այդպիսի բաներ ուրեմն գրել։ Նախ տեխնացուի մասով հնչած հարցադրումները ըստ էության ունեն երկու բաղադրիչ՝ իրավական եւ բարոյական։ Իրավական մասով հարցադրում է արվում, թե արդյոք տեխնացուն կատարել է ենթադրվող ձեր կողմից այսպես ակնարկվող որևէ քայլ, որը հակասել է օրենքին։ Եթե տեխնացուի կողմից որևէ հակաօրինական գործողություն կատարված լինել այնել 1954 թվականից սկսած, ես վստահ եմ, որ ձեր 20-ամյա իշխանությունը վաղուց այդ մարդու հետևից գնացել էր համապատասխան ձեր այն ժամանակվա ուրեմն գործիքներին եւ մեթոդաբանությանը հավատարիմ ամեն ինչ արել էր։ Եթե բարոյական տեսանկյունից խնդիր լիներ, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը մի քանի անգամ բարևարկության եզրակացություն է տվել պարոն Թումանյանի վերաբերյալ, տվել է նաև այս հարցով։ Եվ դուք որպես պատգամավորներ ենթադրում եմ, որ ծանոթացել եք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի տված բարևարկության եզրակացությանը, որտեղ բացասական եզրակացություն կարծես թե չկա, չէ՞։ Հետևաբար և բարոյական և իրավական հարցերով բացի ձեր ենթադրություններից առարկայական նշмарվող ինչ որ խնդիր գոյություն չունի։ Էլ չասեմ, որ այս մարդը տեխնացուն պարոն Թումանյանը 2011 թե 12 թվականին առաջադրվել է Վանաձորի քաղաքապետ եւ մասնակցել է քաղաքապետի ընտրություններին Վանաձորում։ Ու բավական ձայն է հավաքել։ Եթե չեմ սխալվում, երկրորդ տեղն է զբաղեցրել։ Այն ժամանակ հիշում եք ձեր այն հայտնի մարտակերների ժամանակաշրջանն էր դա, հիշում եք, որ ձեր դեմ ինչ-որ մեկ դուրս գար, այն էլ Վանաձորում, տեխնացու լիներ, ունենար իր կենսագրության մեջ այդպիսի, ուրեմն, ձեր ենթադրյալ էստեղ, ուրեմն, բերվող այդ բանտագուշակությունների համատեքստում ինչ-որ բան, ու դուք թողնեիք, որ այդ մարդը մասնակցեր եւ այլն եւ այլն, է բան անեիք, ձեր հավատարիմ մեթոդներով կարայիք անեիք այն ինչ-որ անում էիք։ Ֆեմիդեն ինչքան կարացակ բռնաբարեցիք, ասպատակեցիք այդ բանը արդարադատությունը 10-ամյակներով, եկել եք հիմա խոսում եք արդարադատությունից։ Բայց ամեն դեպքում, քանի որ հրապարակային է հնչել հարցադրումները, ես նաև ակնկալում եմ եւ խնդրում եմ, որ պարոն Թումանյանը եզրափակի ելույթում, եթե այս մասով ունեք ասելիք եւ կարող եք հավելյալ պարզաբանում տալ, խնդրում եմ հավելյալ պարզաբանումներ ներկայացնել, բայց նորից եմ ասում, մենք իրավական պետություն ենք եւ իրավական եւ բարոյական համատեքստում կառույցները, որոնք որ պիտի տային համապատասխան եզրակացություններ, չկան այն եզրակացությունները, որի մասին դուք խոսում եք։ Եվ ելի եմ ասում, այս մարդը տասնամյակներ շարունակ ձեր իշխանությունների ժամանակ եղել է փաստաբան, այդ թվում զբաղվել է շատ խրթին գործերով, որոնք որ բնականաբար ձեր այն ժամանակվա իշխանություններին քիմքին հաճելի չեն եղել նվազագույնը, եղել է տեխնացու, բերեիք այդ ամեն ինչը։ Խիչ եք այն ժամանակ բան արել, հա, փաստորեն նույնիսկ այդ գործի մեջ եք ապի կար եղել։ Չնայած ես վստահ եմ, որ այդտեղ դուք պրոֆեսիոնալ եք եղել, ուղղակի բան չի եղել մարդու վրա, չեք կարողացել գտնել։ Պարոն Մինասյան ասում է, բան մեզ մեղադրումա, որ ասում է քաղաքացիական պայմանագիրը չունի գաղափարախոսություն։ Այդ դուք էլ թղթերով սոցիալիստ եք,
բայց իրականում ինչ ասես եղել եք ով ոնց ում հետ ասես կոալիցիոն գործընկեր եք եղել երի թուրքերից միջև հանրապետականներ ձեր դիապազոնը այնքան մեծ է որ ընդհանրապես դժվար է հասկանալ բան այնքան մեծ գravitացիոն դաշտ ունի այս բանը դաշնակցությունը 135 ամյա որ բոլոր գաղափարախոսական ուղղությունները կլանում է իր մեջ ու կարող է մեզ խիչ եք սիրում որովհետև մեր մոտ չի մեր հետ չի ստացվում այդ նույն ձևով Է, այլի եմ ասում, թղթերով սոցիալիստ եք, բայց իրականության մեջ ինչ ասես եղել եք, և ինչ էլ ասես կլինեք ըստ պահի հարմարավետության վստահաբար։ Ասում եք բանի աթոռ պահելու վերաբերյալ, ասում եք, թե պարոն Մինասյան ասում, հիմա ձեր նպատակը գաղափարախոսությունն է, թե աթոռ պահելն է։ Նախ ասեմ, որ եթե մենք ուզենայինք աթոռ պահեինք, դուք նստած չէիք լինի այս աթոռին։ 2021 թվականի խորհրդարանական արտահերտընտրությունները եղել է շնորհիվ այն բանի, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հրաժարական է տվել, խորհրդարանը ծրվել է, եղել է նոր ընտրություններ, դուք էլ եկել, բազմել եք այստեղ հարգելի գործընկերներ, այսինքն ոչ թե աթոռ պահելու, այլ աթոռ չպահելու արդյունքում է, որ դուք այստեղ բազմած եք և մեզ մեղադրում եք աթոռ պահելու մեջ, այսինքն դուք պրիմիտիվ բան չունեք, էլի այդ տրամաբանությունը, տրամաբանական մտահանգման գործիքակազմ չունեք, չեմ հասկանում, գալիս եք ինչ-որ ձեր այդ վաղամերիկ տրամաբանության բաներ եք այստեղ խոսում, բաներ, և անդադար ցիտում եք ձեր բազմադարյա պատմությունը, ամենայն հարգանքով ժողովուրդ ջան, բայց կուսակցությունները, այդ թվում դաշնակցություն, էլի, դա հազարամյա ծառ չի, էլի, մի անգամ ասել եմ, կան, չէ, տուրիստները գնում են, ասում են, այս ծառը 720 տարեկան է, Եվ ասենք չգիտեմ, սիրահարները ծառի մոտ նկարվում են, երազանք են պահանջում, կամ դաշնակցությունն էլ է տենց բան, հազարամյա ծառ է, կամ հազարամյա ինչ-որ հուշակար է, որ մի անգամ ասեց բանի Սերժ Սարգսյանի մասով, են այն բացակախմբակության մասով ասեց, այնքան եք Սերժ Սարգսյանին գովում, մի հատ մատուր սարքեք, եկեք ամեն նիստից առաջ խունկը բան արեք, խնկարկեք, աղոթեք, որովհետև ինչ ում մասին խոսում ենք, ասում եք, չի կարելի խոսել, չի կարելի քննադատել, եկել եք ազգային ժողովի ամբյունից խոսում եք ապրիորի մի բանի մասին, որը ձեզ չի կարելի ընդհանրապես բան անել, էլի քննարկել, դաշնակցությանը չի կարելի քննարկել, վխի չի կարելի, էլի նույն տերեկել է նույն բանն ասացի, հայտնի հայկական բան ասույթ կա, չէ, ասում է հանգուցյալների մասին կամ լավը կամ ոչինչ։ Այդ դաշնակցությունը կարող է հանգուցյալը, որ կամ լավը պիտի խոսանք կամ ոչինչ։ Խնդրում եմ, մի տենց վերաբերվեք ինքներդ ձեր կուսակցությանը։ Դուք մեզ եք քննադատում, մենք ձեզ ենք քննադատում, իհարկե ամենան հարգանքով այն հարգանքի արժանի դրվագներին, որը կա ձեր կուսակցության պատմության մեջ, բայց 135 տարվա հարուստ կենսագրությունը հարուստ է նաև սխալներով, ընդհանրապես կյանքն է այդպես, ինչքան երկար ես ապրում, այնքան նաև երկար կարող է սխալվել, սա ընդհանրապես կյանքի տրամաբանությունն է, հարգելի գործընկերներ։ Պատասխանատվության զավթելու և այլնի մասին, պարոն Մինասյան ասում է, ձեր պատասխանատվությունը ասում է, որն է ձեր պատասխանատվությունը պետության առջև և այլն, և ասում է, զավթելով գնում եք, ու խոսում եք դուք մի ուժ է խոսում պատասխանատվությունից, որը ժողովրդի կողմից տված մանդատի բերումով պիտի զբաղեցնի կոնկրետ պաշտոններ ազգային ժողովում։ Եվ այդ պաշտոնները թափուր թողել է, ժողովրդի մանդատը թափուր թողել է, զբաղված է քաղաքական անպատասխանատվությամբ, ախր ձեզ մանդատ է տրվել, դուք էլ մեկ էլ, դուք էլ եք իշխանություն, չէ՞։ Դուք էլ ձեր մասով եք իշխանություն, եթե չեն սխալվում ձեզ և այն բացակախմբակությանը իրար հետ մոտավորապես 300 000 քվե է տվել Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, դա էլ է իշխանություն, դուք ձեր իշխանությունը թողել եք այդպես անտեր ու ասում եք դուք պատասխանատվություն չունեք, բա դուք եկեք մի հատ ձեր ունեցածը վերցրեք, հետո մեզ մեղադրեք, որ մենք իբր ինչ-որ բան ենք զավթում, այդ չունեք, այն աթոռը տենց մնաց պարապ բանի ազգային ժողովի փոխոսնակի ընդդիմադիր աթոռը, խիչ եք առաջադրում, ես էլ եմ ասում, բա աթոռը կա, տերը չկա, հետ եմ ասում, իրանց մոտ թուղթը կա, թղթերով իրանցնա, բայց իրականում իրանցը չի, բայց ժողովուրդը պարտադրել է, որ իրանք պետք է դա վերցնեն, ի դեպ, սահմանադրական դատարան էիք դիմել դուք, ձեր խմբակցությունը, և ՍԴ-ին հարցրել էիք այս նույն պաշտոնների մասով, սահմանադրական դատարանը պատասխանել էր ձեզ, ձեր դիմումին, ասել էր, որ հանձնաժողովի նախագահների այժմ փոխոսնակի այդ պաշտոնների վերաբերյալ հարցը ոչ թե ձեր իրավունքն է, այլ ձեր պարտականությունն է, որովհետև ժողովուրդը ձեզ ասել է, կգնաք և ձեզ մեր տված մանդատների քանակով այդ գործը կանեք և կվերցնեք այդ պաշտոնները, դա պատասխանատվություն է, դա ոչ մեկ իրա հորտնից
չի բերել։ Ձեզ ասել է կգնաք կանեք դա, դա ձեր իրավունքը չի է, ձեր պարտավորությունն է։ Բախի չեք ժողովրդի մանդատը իրականացնում։ Բա դա անպատասխանատվություն չի։ Անպատասխանատվություն է, ժողովուրդ ջան։ Անպատասխանատվություն է։ Պան Դանելյան, ի՞նչն ենք զավթել։ Հիմա այն աթոռը, որ այնտեղ պարապն է դրած, այդ աթոռի վրա պետքա լինի մարդ, որը գործառույթներ կիրականացնի։ Խի՞ չեք առաջադրում։ Ձե դա անպատասխանատվություն, այդ է անպատասխանատվություն չէ։ Պարոն Կոնջուրյան, քանի որ ձեզ սկզբում ընդհատեցինք եւ խանգարեցինք, մի րոպե ժամանակ, որպեսզի ամփոփեք միտքը։ Շատ լավ, շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ես ձեզ խորհուրդ եմ տալիս պատասխանատվության, գաղափարախոսության եւ այլնի մասին խոսելիս անպայման զբաղվել մի հատ ինքնահայեցմամբ, դա ընդհանրապես լավ բան է, գործիք է։ Հիմա շատ մոդայիկ է, չգիտեմ, յոգայի դասընթացներում բաներում դա խորհուրդ են տալիս։ Զբաղվեք, գնացեք յոգայի դասընթացների, չեք կարողանում, այստեղ կարող եք զբաղվել, ինքնահայեցմամբ զբաղվեք, հայելու մեջ նայեք, ձեր պատմությունը կարդացեք, մի քիչ ձեզ կողքից նայելու, գիտեք, մարդը կենթանուս տարբերվում է հենց դրանով, որ ինքը կարողանում է իրեն կողքից նայել, որ ինքը ոչ միայն մտածում է, ոչ միայն գիտակցություն ունի, ինքը նաև ունի ինքնագիտակցություն, ինքը գիտի, որ ինքը ունի գիտակցություն եւ ինքը որ ինչ-որ բան է անում, հետո կարա մտածի, ասա, ես ինչ արեցի։ Կենթանի երբեք դες բան չի կարա ասի, էլի։ Մարդը կարա մի բան անի, հետո մտածի, ասի, բայց ոնց որ սխալ արեցի, արի հաջորդ անգամ ճիշտ անեմ։ Դրա համար այդ ինքնահայացումը շատ կարևոր է եւ մտածել, որ դուք սուրբ եք, անքննելի եք եւ չի կարելի ձեզ կպնել, դա առաջին քայլն է դառնալու քաղաքական դինոզավր, վերանալու քաղաքական, ուրեմն, ասպարեզիտ, եւ այդքան։ Շնորհակալություն։